Շատերն են վկայում, որ շատ բանա փոխվել մեր երկրում։ Արդեն մենք քայլում ենք փողոցներով, տեսնում ենք մարդկանց վկայությունը։ Խանութից են դուրս գալիս, մեքենաներն են, իմիջիայլոց 3 մեքենայի ազգանշանի համար են մեր տղուն մեքենան տարել էին, տուգանային նրա բարակ։ Եվ 3 գիշերին խոսքից հետո այստեղ Արմանի Ղազարյան, այստեղից են վերցել, դիմակավորված տարել։ Սրանցով ի՞նչ են ուզում վախեցնել։ Անուններն եմ ուզում տղաների կարդալ։ Իշխանը Գևորգյան, Հրաչյա Թովմասյան, Գարի Ավակյան, Անդրանի Գեղոյան, Հայկ Մեսրոպյան, Արման Ղազարյան։ Երեք ես այցելել եմ Կարենին Գևորգյանի ուշ գիշերին, ոստիկանները ոտքն են կոտրել մարդը։ Ուղղակի ոտքը կորտել, կոտրել, վերցել, դրել են մեքենան։ Եվ վերջում են ասում, մի հրարեք, սադրանք մի արեք, ես ամբողջ չէ, հակառակն է։ Ես այսօր խեղճ զգացի ինձ, ամոթ զգացի, երբ նայեցի մեր ներքին զորքերի այդ տղաներին, հոգիները հանած այս մարդկանց, հանել են հոգիները, միայն պատկերն են թողել, դարձրել են մեր ազնվագույն տղաներին, դարձրել են ոչ մի բան, դարձրել են անմարդկայի ոչ գրգիր, ոչ թրթիր, ոչ հուզմունք ունեցող մարդիկ։ Սա որքան իրենց մեղքն է, այնքան ու ավելի հարյուրապատիկ այդ ղեկավարների մեղքն է։ Ուղղակի գործիք, ոչ մի զգացում չունեցող մարդ, մարդն չեմ կարող ասել այլևս, թեպետ ես իրենց գնահատում եմ որպես մարդիկ։ Սա ամենամեծ ողբերգությունն է, քամված, քաշված հոգով մեր այդ ներքին զորքերի սև բերետ եք ասում, Եվ ինչկապես մեզ միայն իրենց խղճալու առիթը, ուրիշ ոչ մի բան, խնդրելու, աղոթելու, որ այդ մարդիկ մարդկային զգացում են, սառցե թագուհու պես, մարդկային զգացումը, ես մեր մանկական մտերից է սառցե թագուհին, այդ մարդկային զգացումը վերադառնա։ Մենք պետք է փրկենք բոլորին, ժողովուրդ ջան, մարդկանց ճանապարհի մեջ բերենք, ոչ թշնամանալու, այլ հակառակը հնարավորություն ստեղծելով։ Մենք պետք է այդպես վարվենք, ինչքան էլ որ դառն լինի ու դաժան լինի մեզ համար, կապ չունի, մենք հնարավորություն պետք է անընդհատ ամեն կայլի ստեղծենք, ոչ նահանջելով, ոչ քաշվելով մեր սկզբունքներից, ճշմարտության, արդարության մասին մեր ընկալումներից, ըմբռնումներից, բայց այդուհանդերձ մարդկանց հնարավորություն պիտի տանք, բոլոր այս մարդկանց, որոնք գտնվում են այդպիսի մամլիչի ներքո։ Ես շատ վատ զգացի, խեղճ զգացի, ամոթ զգացի, նայում էի, շատ նայում, դիտում էի, այսինքն դեմքերն էի նայում, իրենք էին թաքցնում երեսները, բայց այդ դեմքի վրա այլևս հուզմունք չկա, գրգիր չկա, թրթիր չկա։ Սա է պատը, ինչպես համացանցում այդ կեղծ պրոֆիլները, որտեղ մարդ չկա, մարդ կա և չկա, այդպես էլ փողոցում մեր այդ ներքին զորքերի տղան, մեր ընտանիքների անդամներն են ընդվորում, վստահ եմ, այստեղ իրենք բարեկամներն ունեն, հարազատներն ունեն, բայց ի՞նչ է, կներեք, որ այս բառը ասեմ, չեմ ասել, սպանված նկարագիր, ուրիշ բան պիտի ասեմ, սպանված նկարագիրով մարդիկ են դարձրել։ Մենք պետք է դա փոխենք, ժողովուրդ, մարդու արժեքը պիտի մարդ դարձնեն, մեզանով մեզ տեսնելով իրենք պիտի ուզենան փոխվել, մենք հայոյելու խնդիր չունենք, անարգելու խնդիր չունենք, դուք ուզեք զոմբի ասելու էլ արջու, պետ չի, բացարձակ, միայն և միայն հնարավորություն ստեղծել, դուք օրինակ ծառայեք իրենց, այդ օրինակով են իրենք դառնալու, ինչքան մենք ատելություն տվեցինք, որը իրենք են ներմուծել, ինչքան տվեցինք այնքան հակառակը, այնքան կորցնելու ենք, իրար են կորցնելու, բոլորս են կորցնելու, ժողովուրդ։ Եվ մենք կոչված ենք հանդարտ հնարավորություն ստեղծել, որ մեր երկիրը այս մեղսալից վիճակից դառնա արդար մարդկանց երկիր, իրական մարդկանց երկիր,
թրթիրով մարդկանց երկիր, հուզմունքով մարդկանց երկիր, սիրտ ունեցող մարդկանց երկիր, մեղքը մեր հայրենիքը, որ մեր ձեռքն է ընկել, իսկապես մեղքը, մեր շիրիմներն են մեղք, որ մեզ են հասել, մեր սրբարաններն են մեղք, որոնց մենք շատ հաճախ իբր թե աղոթք ենք անում, ծայրից ծայր մեղքը մեր հայրենիքը, ժողովուրդ, եւ մենք պետք է հնարավորություն ստեղծենք ազատվելու, սա կլինի մեր ճանապարհը, ուրիշ ոչ մի բան, այո, երբեմն շատ հաճախ նեղվում ենք, այն ամբողջ հեղեղը, որ լցնում են մեզ վրա, մարդկայինորեն նեղվում ենք, բայց պետք է մարդկայինորեն նեղությունից մի քայլ վերև կանգնենք, որպեսզի իրենց էլ մեզ այդ վերևը բարձրացնեն, չեմ չափազանցում, շատ հնարավոր է, ժողովուրդը, արդեն իսկ մարդկանց մեջ այդ փոփոխություններ են տեսել, չեմ ասում ենք հրաշք են գործել, բայց մտքի զգացումի փոփոխություն կա, պետք է շարունակենք դա, սա ինքնամաքրման ճանապարհ պետք է լինի մեզ համար, դժվար, միգուցե մի քիչ երկար, բայց ինքնամաքրման, եւ սա վերստին եմ ասում, բոլորի համար պետք է լինի, բոլորի համար, անխտիր, մեծի, փոքրի, պաշտոնյայի, չպաշտոնյայի, նախկինի, ներկայի, բոլորի համար, մենք պետք է անցնենք, ես կրակի միջով անցել ենք, անցնում ենք, պետք է շարունակենք անցնել, որպեսզի դուք այնպիսի ոսկի, որ կա, այդ ոսկին փայլի, ոչ թե մնա ժանգի տակ, բրավո, ուրեմն հրիպսի մեջ են, արդեն հարցազրույցը տվեցի, ուրեմն հետևյալը, այսօր արձանագրում ենք երկու փաստ կամ երեք, առաջինը մեր գործողությունները շարունակում են մեր քաղաքական ամբողջ ներկապնակով և շատ շուտով մի քանի օր ընթանում կներկայացվի ձեզ մանրակրկիտ ծրագրով կամ լավ չասեմ մանրակրկիտ օրակարգով թե ինչ է լինելու, երկրորդը մեր համայնք առարը, համայնք մասնագիտական ուսանվոր շատ շուտով այդ էլ կամփոփենք, կլրացնենք և դուք կտեսնեք են հսկայական ուժը, որ մենք ու հսկայական անհավատալի ուժը դա, անհավատալի, ոնց են ես մարդիկ վստում, չեն կարող հավատալ, և երկու կարևոր փաստ, ձեր այս պայքարի շարժման երթի արդյունքում ձևավորված, առաջին, մինչև այս պահը նորից եմ կրկնում, սառածը այդ սահմանազատում կոչված ապօրինության ընթացքը, դուք եք դա արել, Կիրանցի, Վաղանիսի, ոսկեպարի հերոսական ժողովուրդը սկսել պահելը, տարածել է ամբողջ երկրում, այսօր այստեղ այս պահին գոնե այդ արձանագրումը գոյություն չունի, ուրեմն ձեր գործով, մեր գործով լինելու հանգամանքն է, շատ պետք է գնահատել դա, դաժան դժվար ճանապարհով ասած, երկրորդ, այսօր դուք ևս մի անգամ փաստեցիք, որ Հայաստանի Հանրապետությունում կառավարության ղեկավար իշխանություն գոյություն չունի, գոյությունն է վախկոտ, վախկոտ, ստախոսը գիտեին, վախկոտն էլ գիտեին, իր մերձավոր շրջապատը շատ է պատմել, որ ինքը սարսափելի վախկոտը, ոստիկանությունները է պատմել, իմիջայինուց ասեմ, որ սարսափելի վախկոտը, եթե 5 հոգի հավաքում են, ցնցումները առաջանում, բայց կարևոր չի դա, այդ մարդկային տկարությունը, հուսանք, որ քաղաքական տկարությունը չի մնա, ուրեմն փաստել եք այդ հանգամանքին, և ոչ միայն փաստել եք, այլ նաև ուղղակիորեն տեր եք կանգնել ձեր իրավունքներին, լայն ու բացառիկ իմաստով, ժողովուրդ ջան, ստիպել եք նաև, որ ոստիկանություն ու ապօրինություն չգործի, ժամը 8-ին բացի ճանապարհները, որպես մարդիկ ազատ տեղաշարժվեն, դա էլ եք ստիպել, ուզում էի ժամը 10-ին բացել, միջայինը 10-ին,
Եվ դուք ստիպել եք, որ ժամ 8-ի բաց։ Այսինքն, սրանք նշաններ են մեր փոփոխվող կյանքի, եւ մենք համառորեն պիտի շարունակենք առաջ գնալ։ Ոչ մի տեղի տալի երևույթ գոյություն չունի։ Թող իրենք չհասկանան, չպատկերացնեն ինչը տեղի ունենում, ի վերջո կհասկանան ու կպատկերացնեն, երբ ճշմարտությունը հասցնեն։ Շատ օրտվեք ժողովուրդ ջան։